Եռանկյունաձևային վերահսկում շին հրապարակի ահազանգում են տեղի բնակիչները։ Այսպես նկարը գեզավերը կենսագրությունը երվից է գալիս։ Ես ինչ որտեղ է։ Հասա չի երևում։ Ես ինչ որտեղ է։ Ես ինչ որտեղ է։ Ես ինչ որտեղ է։ Ես ինչ որտեղ է։ Նայ, հեմես քարերը սաղ է թալա զիբիլ, ընդամանը մի 7-8 տարի, 10 տարի մացին։ Վարոն Մարկարյանի վարդ, էրինս ես շարին, ես սատ, ճանապարը ես քարերից էր, զիբիլ դարավես։ Մեր ազգի, մեր ժողովրդի փողը դարավ զիլ, ճիշտ է չէ՞։ Ունի իրանք կարող է խաղ են ասեն բան։ Եկանստե անցատարի ձմերը նախանցատարի։ Իրան ծառերը հանում են, հեն ծառերել են վերջում, այդ է ծառերը ակուրատնի, հանին ասեք հեք հանում ձմերվակես։ Տանենք ընդե գարունը պետք է տեղափոխենք, ավելի շատ բան ունենք։ Խաղին տարան ընդե ես կարանք ենք նկարի գլերիվ չորացավ, պարզը, չեր աջելի։ Ենի սարքեցին եկան առաջ այն։ Սկզբից ամեն չէ վետ, ստե այգեր, ես ես տեսանցի չէ տզել, ինչ էր պես տեկ ասնա, չէ դու ունձի վերի գրդասի հետուք պատասի, ես կապալարում եմ, ինձի պետք է քաղաքապետարանի մարդ, քաղաքապետարանի համար սարանի, միրը պես ասի, Ես արդեն գիտեմ, չէ՞ ինչ եմ ասում։ Հոպար ցավը տանեմ դու։ Ինձ մի ասես, այս մարդկան նկարել իրան ասա թե աշխարհը։ Այն հատվածը որ կա, այն անկյունը։ Լինելու է մարզը դալիճ։ Գետնի տակ։ Գետնի տակ լինելու է մարզը դալիճ, վերևը ամբողջ մակերեսով լինելու է մանկական խաղատարակ, լինելու է ճեմուղի, լինելու է կաչելիներ, լինելու են նստարաններ, լինելու են նոր ծառեր, այն ծառերը, որոնք որ կան, չի հատվելու, բայց եթե որոնք որ ենթակա եղան հատվելու, քաղաքապետարանից կգան, ասեն ինձ երեսի չորա, այս թազա ծառերը։ Առավոտ եկել են։ Կան, մեր հետ մեր պայմանագիր կնքեն, որ այս այգին ներելու այգի։ Ես մասնավորի չեմ պայմանագիր կնքել։ Չէ, ինչպես չէ, հարևանների բնակիչների պայմանագիր կնքի, որ էլի չխաբի։ Ես այգին ասում, մի կաթիլ ջուր չտվեցին, ինչի են դրամարել։ Ես այգին ես ինձ երևում եմ։ Այն տարիները, որ այդ ծառերը կտրում են, պահակությունը մարել չկրել։